Սարգսյան, դուք էլ ձեր ելույթում նշեցիք, որ կա իշխանություն զավթած հանրապետական կուսակցություն Սերժ Սարգսյանի գլխավորությամբ եւ խորհրդանում ներկայացված երկրորդ ուժը, որը նպաստել է այդ զավթմանը, ձեր խոսքից է մեջբերում, ինչ է կարծում այսօր այդ ուժը եւ նրա շուրջ խմբավորումների զորու են իրականացնել են խոստումները հազարավոր ժողովրդին ազատության հրապարակում հավաքված խոստանման։ Ես պարզ ասեմ, եթե Գագիկ Ցարուկյանի ռեսուրսների 10%-ը մեկ այլ քաղաքական ուժ ունենար, իհարկե վաղուց իշխանապողությունը կատարված կլիներ մեր երկրում։ Ռեսուրսների առումով ԲՀԿ-ն այսօր ունի բոլոր այն անհրաժեշտ ռեսուրսները եւ գործիքները իշխանապողություն իրականացնելու համար։ Թե դա ինչ կլինի, հեղափոխություն, համակարգափոխություն, դա արդեն դիսկուսիայի խնդիր է եւ այստեղ տարբեր տեսակետներ կան, որ իշխանապողությունը դա դեռ համակարգափոխություն չի։ Եվ դա հեղափոխություն չի, դա մեկ այլ գործընթաց է, դա, այսպես ասած, բաց է այսօր այս թեման դիսկուրսների համար, բայց այն, որ միֆը ՀՀԿ-ի անհաղթահարելիության մասին, դա ընդամենը իրականությանը չհամապատասխանող մի բնդում է այդ միֆը եւ այսօր ձեր հարցի հիմքում է ընկած։ Հնարավոր է այդ միֆը տապալի Գագիկ Ցարուկյանի, իհարկե հնարավոր է։ Իսկ անցնցում է իշխանապողությունը տապալել իշխանությունին, նրանք ասում են, որ եթե չբավարարվեն մեր պահանջները, մենք կգնանք նստածույթի արտահերտ ընտրությունների, վտանգներ չկան, որ մարտի 1-ի սցենար կկրկնվի։ Անցնցումը դա այն է, երբ կա պայմանավորվածություն եւ հստակ դա այն դեպքն է, երբ Սերժ Սարգսյանը համաձայն լինի հանձնել իշխանությունը ԲՀԿ-ին կամ ԲՀԿ-ի կողմից, ավելի ճիշտ ասած, առաջադրված թիմին քաղաքական։ Այդ դեպքում կարող է լինել անցնցում իշխանապողություն, իսկ մյուս դեպքերը իհարկե իրենք առնչվում են ուժ գործադրելու հետ։ Տեսեք, իհարկե այսօր քաղաքական ուժը կարող է եւ իրավունք ունի, ենթադրենք 50 օրով ստանալ թույլտվություն անցկացնել հավաքներ։ Իհարկե նստածույցը կարող է կազմակերպել եւ օրենքի տեսակետից պաշտպանված լինել, բայց վստահ լինել, որ ոստիկանությունը չի գտնի առիթ եւ չի ներկայացնի պահանջ ծրվելու, այսինքն ինչպես դուք ասեցիք, մարտի 1-ի փորձը չի կրկնի եւ ուժ չի գործադրի հավաքում հավաքված մարդկանց դեմ, այստեղ բնականաբար այդպիսի որևէ հիմք մտածելու չունենք եւ իհարկե այս ճանապարհը տանում է դեպի Բախում։ Որն է նման սցենարի կարևոր հատկությունը։ Այդ դեպքում իշխանապողությունը թեղի է ունենում այն պահին, երբ ոստիկանությունը անցնում է հանրության կողմը, երբ ոստիկանությունը հրաժարվում է կատարել Սերժ Սարգսյանի հրամանը, հրաժարվում է կրակել իր սեփական ժողովրդի վրա կամ իր նկատմամբ բռնություն գործադրել, եւ այստեղ է այդ դեպքում բլվում ռեժիմը։ Տեսնում ենք, որ ԲՀԿ-ի գործիչները սպառնում են ՀՀԿ-ին եւ ասում են, որ այդ դեպքում մենք չենք երաշխավորի ձեր անվտանգությունը։ Ну, հասկանալի է, որ դա պարզապես սպառնալիք է, որով գործիք է, որով փորձում են ՀՀԿ-ին հարկադրել անցնցում եղանակով իշխանությունը հանձնելու։ Իսկ ձեր տպավորմամբ արդյոք այս գործընթացները արտահերտ զարգացումների են գնում, հաշվի առնելով նաև Գագիկ Ցարուկյանի իրենց կուսակցության վերջին քախորդեն հայտարարությունը, դանդաղ շտաբեր եւ այլն, արդյոք հերթական ընտրությունների են նախապատրաստվում այդ միասնական շտաբերի հիմնում եւ այլն, 17-18-ին է գնում, թե արտահերտ որևէ բան։ Դա, եթե չեմ սխալվում, հրճակված է որպես նախընտրական կազմակերպություններ, նախընտրական շտաբներ, ուստի եւ բնականաբար խոսքը գնում է արտահերտ ընտրությունների մասին եւ խոսքը գնում է ըստ երևույթի արտահերտ նախագահական ընտրությունների մասին, որովհետեւ մեր երկրի սահմանադրությունը հստակեցնում է այն դեպքերը, երբ կարող է խորհրդարանը ծրվել, այդ դեպքերը այս փուլում բացակայում են եւ խորհրդարանը չի կարող ծրվի բացառությամբ
bolori consensusain khagakakan hamadzaynutyam yev ast yerevuti khoske gnumen artaert nakhagakakan entrutyunneri masin isk stegtsvogh shtabere da ait nakhntrakan shtaberen en voronk unen yerku funktsia mobilizatsnel hanrutyuna Serzh Sarkisyani hrajarakan pahanjelu hartsum yev Gadik Tsarukyani cam BHK-i mek ail teknatsui întrutsunerea arten nakhagahakan întrutsunerea kazmakerpelu hartsum. Այսինքն դուք էլ եք ստանում այն տպավորությունը, որ Լևոն Տեր-Պետրոսյանը հանրավակում Գագիկ Ծառուկյանի նոցեց որպես ընդդիմության առաջնորդ, ինչպես նշում են, եւ հնարավոր ընտրություններում թեկնածուն հենց Բարգավաճ Հայաստանից է լինելու, նա լստեյության չէր բացառել, որ կառաջադրվի, եթե անհրաժեշտությունը լինի։ Այո, իմ կարծիքով դա պարզեով մատուցած է հանրության եւ այստեղ վերջին խոսքը հստակ դեռ ասված չի, Գագիկ Ծառուկյանը պատրաստ է որպես նախագահի թեկնածու հանդես գալ հանրության առջև թե ոչ, նա ասել է, որ եթե պայմանները լինեն, ապա ինքնել է պատրաստ, բայց հստակություն դեռ այդ հարցում չկա, ու բնականաբար այդ հարցի հստակությունը կապված է նաև Ռոբերտ Քոչարյանի գործոնի հետ, որովհետև այն պահին, երբ որ Գագիկ Ծառուկյանը հրճակի, որ ինքն է ԲՀԿ-ի թեկնածուն, ապա բնականաբար կավարտվի Ռոբերտ Քոչարյանի քաղաքական կարիերան, Ռոբերտ Քոչարյանը կզրկվի իր բոլոր պոտենցիալ հնարավորություններից հետ վերադարձի։